Ամտանցող խորքի արգելյան դամնեց։ Մինչ վերջի դեպք Համատաղության խորքի անդրանիկ նիստն է Խանրապետության նախագահայի ճշտոնում իմ կողմից ճանաչվելուց հետո։ Մինչ այդ անցնացել Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունների ամտանցող խորհրդների համատեղ նիստը։ Այս ծրագրի օրակարգում են հանրապետության քենսագործնության վերաբերող ավանդական մի շար կարևոր հարցեր։ Նախ կօրակարգային հարցերի քննարկմանացնելու կուզեի մի քանի արձանագրում կատարել։ Նախ հարկի արձանագրել, որ ավանդական ոլորտո մեր գլխավոր առաքելությունը դրկնեմ։ Առաքելությունը, որպես զուտ նպատակ՝ նեղառումով Արցախի հանրապետության բնակցան Իսլայնարումով հայ ժողովրդի պատշաճ անվտանգության երաշխավորումն է։ Այսինքն Արցախն իր նշանակալի դերակատարումն ու պատասխանատվությունն ունի հայ ժողովրդի անվտանգության ապահովման հարցում։ Մենք այդ առաքելությունը կարող ենքավոր պատշաճի կատարել հետևողական քրտնաջան ու խելամիտ աշտանակով միտված հայոց միասնական հայրենիքի ռազմավարական գիմադրողականության մակարդակի շարունակական բարձրացման։ Դա հնարավոր է 4 մակարդակներում եւ 4 հիմնական ուղղություններով՝ Մայր Հայաստանի ու աշխարհասփյուր հայության հետ ներդաշնակ աշխատանքի միջոցով։ 4 մակարդակներն են՝ գլոբալ տարածաշրջանային, հայկական եւ ներארցախյան, իսկ 4 հիմնական ուղղությունը՝ ռազմական, տնտեսական, քաղաքական ու տեղեկատվական պետք է մենք միշտ հաշվի առնել որ բոլոր այդ մակարդակներն ու ուղեցույները փոխազդում են միմյանց մի իրենց ռազմավարական կշիռներին համապատասխան։ Առաջին՝ գլոբալ մակարդակում խնդիր ունենք եւ հնարավորինս կանխատեսելու եւ դիմակայելու գլոբալ մարտահրավերները եւ բոլոր ուղեցույներով բարենպաստ պայմաններ ապահովել մեր ամտանգության գլոբալ երիաշխիքների համար անշուշտ մեր դերակատարումը գլոբալ զարգացումներում աննշան է սակայն սկալա լինի նաև չարժանագրել որ մեր համես ներդրումը գլոբալ անվտանգության ապահոման գործում որպես տարածաշրջանի քայունության եւ խաղաղության հիմնական երաշխավորներից մեկն են երկրորդը տարածաշրջանային մակարդակում մեր անվտանգության հիմնական ու միջազգային մարդաբերներն անձին ադրբեջանական պետության խիստ ագրեսիվ Ոհայաց քաղաքականության եւ ադրբեջանական իրական սպառնալիքները վառ արտահայտում են բոլոր ուղղություններում շոշափելի ու երկարատեւ վտանգ դառնալով արցախի բնակության ֆիզիկական գոյության համար եւ ոչ միայն արցախի բնակության։ Ոստի մեր բոլոր ռազմական տնտեսական քաղաքական եւ այլ ժանկերը պետք է ուղղված լինեն առաջնային թեորեն այդ վտանգների կայուն չեզոքացման։ Երաքերի տարածաշրջանային միջարկային ռիսկերը վտանգավոր են ազդում են Արցախի անվտանգության միջավայրի եւ ռազմավարական դիմադրողականության աճի վրա որոնց երբեմն խթանիչ ազդեցություն են ցոռնում նաեւ ադրբեջանական սպառնալիքների դրսեւորման ձևի եւ օժգունության վրա Էրորթ Հայկական մակարդակը ընդհանրում է որ Արցախը հայկական աշխարհի անտրոհելի մասնիկն է եւ ունի հայաստանի հետ գտնում է նույն անվտանգային համագործակցություն Ոչքի հայաստանի հանրապետությունում եւ նրան շուրջ տեղի ունեցող բազմապեսի զարգացումներ ու ուղիղ կերպով անդրադառնում են նաեւ Արցախի ամտակայի միջավայրի վրա եւ Հակարակա։ Չորրորդ։ Ներարցախյան մակարդակում մեր պատասխանատվության ու համարաւորությունների չափերը կտրուկ մեծանում են իսկ անվտանգային ուղությունները ընլայնվում։ Քանի որ առաջին 3 մակարդակներում աշխատանքները վերջի վերջում ինքդ պետք է ծառայեցնեն ներարցախյան մակարդակի խնդրների լուսմանը։ Այդ պատճառով առջեւի մի փոքր կենտրոնանալ այս մակարդակում տարբեր ուղեցույցների անալիտների վրա։ Նշեցինք, ռազմական ուղեցույցը բնականաբար հիմնական ամտանգային ուղեցունն է, եւ մեր բոլոր գործնեությամի մեջ պետք է առաջնորդվենք։ Բոլորը եւ ամեն ինչ առաջնորդ ներ բանակի համար, բանակը բոլորի համար սկզբունքով։ Այդ տեսանկյունից ցարգի հետևողական ջանքեր գործադրել քեզինված ուժերի սպառազինությունների ավելացման, օարդիականացման Թե կառավարման համակարգի բարելավման, թերազմական ինտեգրացիայի ամրացման, թե, թե զինծարեողների սոցիալական ինտեգրացիի ապահովման եւ մնացած բոլոր ուղղություններով։ Իթիվս իննական ճյուղերի մարզանագրվող ցարոնակական հաջողությունների, մեզ պետք է ավելի մեծ ինստիտուցիոնալ ուշադրություն դարձնել նաեւ աշխարազորի կարողությունների զորացման եւ տեղական ռազմավարությունաբերության զարգացման վրա։ Այդ առումով շոշափելի ձեռբերումներ ունենք, ցանկայն անհրաժեշտությունը շատ ավելի մեծ, քան կատարված աշտանքները։ Տնտեսական ուղղությամբ մեր գլխավոր անելիքները տնտեսական կայուն զարգացման եւ ինքնաբավության ապահովումն է։ Անվիճելի է, որ տնտեսական զարգացումն ու բնակարանային աստիճանի նշանակալի բարձրացումը դրական է անդրադառնալու անվտանգային համակարգի վրա։ Կարևոր նպատակներից մեկն է հատկապես ռազմավարական նշանակության ապրանքների մասով իգնաբավության կամ գոնե շրկունության բարձրացմանի ապահովումը, եւ այդ առումով կատարված աշাতտակնին արդյունքները զգալի են, սակայն դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու։ Քաղաքական ուղղության գլխավոր նպատակը գայուն ու արժունավետ քաղաքական համակարգի կայացումն է, որտեղ համանահդրական կարգի իրմանալու վրա պետական յուրաքանչյուր հաստատություն Արցունավետ օրենքը կկատարի իր գործառույթները։ Բոլոր մարմինները պարտավոր են այս կամային ճափով ցառել հայերենիքի անվտանգության ապահման կարևորագույն գործին։ Ես որպես պետության գլուխ եւ Արցախի հանրապետության իշխանության ինշ, ինշ, անկախության, տարածքային ամբողջականության եւ անվտանգության երաշխավոր լրիվությամ կատարում եմ իմ, իմ լիազորությունները եւ նույնը պահանջում եմ բոլոր մարմիններից

իա ոչ մի են, է տեղեկատվական ուղղությունը thերևս ամենակից համաներ ընդհանուրող ուղությունն է որը պետք է սпасարկի բոլոր բնակավարներին միտված բարի նպաստ տեղեկատվական հոգեբանական միջավայրի ապահովմանը թե ներսում թե արտակին լսարաններում Գերտին տարիներին այս սողացան մարտահրավերները գտտրուկ մեծացել են հաշվի առնելով համացանցի հասանելիության ու հասարակայնության փոցելուցան աստիճանի ավելացումը։ Ոստի տեղեկատվական ապահովագությունը պետք է լինի մեր հետևողական ուշադրության կենտրոնում։ Անշուշտ հատկապես ներածախյա մակարդակում ապահովանորվացի է ոչ միայն նշված 4 սողություններով, այլ նաև լայն առումով ժողովրդագրությամբ, կրթությամբ, առողջապահությամբ եւ միջակայալ ոլորտներում։ Որոնք համատեղ կազմում են մեկ ամբողջական անվտանգային համակարգ։ Հետևաբար բոլոր ուղղություններով մենք պետք է գրագետ ու հետևողական աշխատանք տանենք՝ երաշխավորելու Արցախի հանրապետության բնակության տևական ու համապարփակ անվտանգությունը։ Բարգելի ներկաններ՝ անդրադառնալով Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը որպես անվտանգային հիմնական ռիսկեր պայմանավորվող միջավայր նշեմ։ Որ Արցախի հանրապետությունը պատրաստ է հակամարտության խաղակ կարգավորմանը։ Այնուամենայնիվ մենք ունենք հստակ սկզբունքներ, որոնք ընդգծեն մեր քաղաքականության հիմքը։ Մեկ դե առithով ներկայացրել եի այս սկզբունքները նախքան հանրապետության նախագահի ճաշոմը։ Այժմ կուզեի կրկնել դրանք որոշակի լրացուցիչ հստակեցումներով։ Առաջին Արցախի հանրապետության իշխանությունները պետք է լիերավ ու լիարժեք իմուկներով մասնակցեն հակամարտության, խաղաղ եւ վերջնական կարգավորման լուծընթացի բոլոր փուլերի։ Արցախի հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը եւ ամտանգության որևէ պարագայում չեն կարող վտանգի տակ դրվել կամ սակարկության ենթարկվել։ Առանց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման Փաստի առաջնահերթ ճանաչման հակամարտության կառկահորման որևէ տարբերակ չի կարող կողմերի միջև բովանդակային քննարկման առարկա դառնալ։ Պետք է հստակ երաշխիքներով ծածարվեն հակամարտության կառկահորման գործընթացում ուժի և դրա սparnalikների կիրառման փորձերը, քանի որ հայ եւ ադրբեջանցի ժողովրդներին արժանին են խաղաղության միջ ապրելու։ Այլապես Արցախի հանրապետությունը պատրաստ է անհամաչափ հակարված տալու նախաարձակ Ադրբեջանի ռազմական գործողությունները նաև տեղափոխելով նրա տարածք։ Հակամարտության կարգավորման ցանկացած տարբերակում բացառվում են Արցախի հանրապետության իշխանությունների կողմից միակողմանի զիջումներ կամ անհամաչափ ու անհամարժե փոխզիջումներ։ Հակամարտության կարգավորման եւ դրա հարակից գործընթացներում հայ փախստականներն ու ներքին տեղահանված անձինք Պետք է իրավահավասար ներգրավվածություն ունենան Ադրբեջանցի փախստակաների ու ներքին տեղահանված անձանց այդ միասին, իսկ նրանց հիմնախնդիրները՝ միանման ու միաժամանակյա ու լուծումներ ստանան։ Եվ վերջինը՝ միջազգային հանրությունը առանց նայօթյորեն ՀԱԿ-ը եւ համանախագահ երկրները պետք է բացառեն Արցախի բնակիչների իրավունքների Հակամարտությամբ ԱԱՀ-ի միջազգային կարկավիչակով պայմանավորված խախտումներն ու համանفاقները, ներառյալ մարդու իրավունքներին առընչող ու մարդասիրական միջազգային ծրագրերից փաստացի մեկուսացումը, որոնք Ադրբեջանը փորձում է կիրառել Արնվազն որպես ճնշման միջոց՝ ի հեճուկս միջազգային իրավունքի հանրահայտ սկզբունքների։ Հարգելի ներկաներ, Ամուտանցյան խորհուրդը կոչված է քննարկելու նշված եւ մեր երկրի համար կարեւոր այլ հիմնախնդիրներն ու գաղափարներ, մշակելու մտեցումներ եւ առաջարկներ տալ Հանրապետության նախագահին։ Ես կարեւորում եմ այս խորհրդակցական մարմնի ու ձեվաչապի ղործարույթը մտությունների հստակեցման ու աշխատանքի բաժանման առումով։ Ձեզնից յուրաքանչյուրի ցանկալում ու պահանջում եմ սրտացավ ու քրտնաջան աշխատանք Ձեր արժեք դրված խնդիրների կատարման հարցում հանուն Արցախի բնակչության եւ ընդհանրապես հայ ժողովրդի անվտանգ ու խաղաղ հարատևման